Այսօր Եվրամիության մի քանի դեսպաններ ինձ դիմել են մեկ հարցով. Ռոբերտ Քոչարյանը այդ դեսպաններին ասել է, թե իբր այս պահին ինքը բանակցություններ է վարում ինձ հետ. Չեմ մեկնաբանում այս տեղեկությունը, դա ձեր մեկնաբանությունն է. Բայց քանի որ ասացի, ես բաց քաղաքականություն եմ վարում, այս հրապարակից պաշտոնապես հայտնում եմ այդ դեսպաններին. Այդպիսի բան չկա, Ռոբերտ Քոչարյանը ինձ բանակցությունների առաջարկ չի արել. Ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը երկխոսության առաջարկ անել չէին կարող։ Կեղծիքի ու բռնության չափերը, ժողովրդի արդարացի վրդովմունքը զրկել էին նրանց սեփական տեսակետները բանականորեն փաստարկելու հնարավորությունից։ Ընտրությունները ավարտվել են, վարչապետը հաղթել է և վարչապետը կոչ է արել պատրաստակամության համագործակցելու բոլոր քաղաքական ուժերի հետ։ Ես հիմա վերահաշվարկի արդյունքներն եմ ասել։ Վահան Հովանիսյանը 3 ձայն, Վազգեն Մանուկյանը ձայն չի ստացել, Արման Մելիքյանը ձայն չի ստացել, Սերժ Սարգսյանը 709 ձայն, Տեր Պետրոսյանը 376 ձայն։ Հիմա վերահաշվարկել են այսօր և արդեն կազմել են պաշտոնական արձանագրություն։ Այստեղ Սերժը ստացել էր ըստ այս արձանագրությամբ 709, վերահաշվարկից հետո պարզվել է 395։ Սա պաշտոնական փաստաթուղթ է։ Ուրեմն Սերժը մի ձայն գողացած է եղել Արտաշես Գերամյանի, 22 ձայն գողացել է Տիգրան Կարապետյանից, մի ձայն գողացել է Արամ Հարությունյանից, 57 ձայն գողացել է Վազգեն Մանուկյանից, Լևոն Տեր-Պետրոսյանից, Արթուր Բադասանից, բոլորից գողացել է մարդ։ Ուրեմն այս մարդը ախր գոնե բարոյականությունը պետք ունենալ, ախր այդ բովանդակ թեկնածուների 90%-ը քեզ էր ծառայում, գոնե իրանց ձայները մի գողացի։ Որն էր մյուս Սերժ Սարգսյանի ձևակերպմամբ հաճախորդ թեկնածուների կարծիքը, ինչպես էին նրանք գնահատում փետրվարի 19-ի նախագահական ընտրությունները, իշխող կոալիցիայի մաս կազմող հայ հեղափոխական դաշնակցության թեկնածու Վահան Հովանիսյանն ով ազգային ժողովի փոխխոսնակն էր, փետրվարի 22-ին հրաժարական տվեց այդ պաշտոնից և հանդես եկավ հայտարարությամբ. Ընտրակաշարքի համատարած բաժանումը, որոշ տեղամասերում կոպիտ բռնությունը, լցոնումները, էլ ավելի խորացրեցին հասարակության մեջ ընտրությունից ընտրություն արմատավորվող կասկածամտությունն և անվստահությունը։ Իսկ օրինաց երկրի կուսակցության փոխնախագահ Հեղինեփ Դիշարյանը նույնիսկ ազատության հրապարակ եկավ և անողոքաբար քննադատեց ընտրությունները։ Ընտրական գործընթացը ուղեկցվեց ընտրական հանձնաժողովների անդամների և վստահված անձանց ահաբեկման, շանտաժի և ծեծի ենթարկելու բազմաթիվ օրինակներով։ Մեր վստահված անձին հաջողվել է անձնել 300-ից ավելի վերահաշվարկի դիմումներ, դրանցից այսօրվա դրությամբ ստուգվել է միայն մեկը, 5.4 ընտրատեղամասում, որի հետևանքով պարզվել է, որ նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանին կոմ քվեարկված 100-ից ավելի քվեաթերթիկ դրված է եղել անվավետ քվեաթերթիկների վրա։ Մենք պահանջել ենք բացել 300 տեղամաս, մեզ թույլ են տվել բացել ընդամենը մեկը, բայց երբ որ տեսել են մի ահավոր պատկերը, երբ տեսել են ինձ տրված 400 բյուլետեն դրվել են Սերժ Սարգսյանի տրցակի մեջ, հասկացել են, եթե այս 300-ը բացվի, ամբողջ աշխարը վերջապես կհասկանա, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում։ Ստուգումներն ապօրինաբար դադարեցվում են, քանի որ միակ վերահաշվարկի 40 ընտրատեղամասերում կազմված արձանագրությունների
եւ հրապարակված պաշտոնական թվերի համեմատությունը բերել էր իշխանությունների համար անցանկալի եզրահանգումների։ 40 տեղամաս, եթե դա դառնում է 400, Սերժ Սարգսյանի ձայները հավասարվում են իրենց իսկ տվյալներով 39-40%. Եթե դա դառնում է, չգիտեմ, 1000, Սերժ Սարգսյանը այս ընտրություններում գրավել է 4-րդ տեղը։ Որ Սերժ Սարգսյանը նախագահ չեր ընտրվել, գիտեին բոլորը։ Որ այդ պատճառով համաժողովրդական շարժում նոր օրիթափ էր հավաքում, տեսնում էին բոլորը։ Պետական ապարատը ճեղքվում էր։ Շարժման էին միանում ազգային ժողովի պատգամավորներ, դեսպաններ ու դիվանագետներ, պետական ապարատի և իրավապահ մարմինների ներկայացուցիչներ։ Ես դասախոս եմ, առայժմ, ես իրավաբան եմ, ես ձեզ բռնությունների կոչ չեմ անում, բայց, գեղչիկների մասշտաբները, այն բռնությունները, այն ծեծը, այն ջարդը, այն ահաբեկումները, որոնք կատարվել են այս ընտրությունների ժամանակ, չի եղել երբեք։ Եվ ես ձեզ ոչ եմ անում ու խնդրում եմ, որ տեր կանգնեք ձեր ընտրությանը։ Իշխանությունների միակ փաստարկը ուժն էր, միակ միջոցը բռնությունը։ Հանրահավաքների 7-րդ օրը 14 հոգի արդեն ձերբակալված էին։ Ինչքան շատ եւ ակտիվ փորձեն մարդկանց անընդհատ պահել թատերական հրապարակում, այնքան ավելի մեծ է լինելու հետագայում այդ նույն մարդկանց հիասթափությունը։ Մարդիկ որոշակի ստրես են ապրում եւ հետո չեն ներում նրանց, ում մեղքով իրենք այդ ապրումները ունեցել են։ Գիժը այս ժողովուրդը, ինչքան մարդ է ձեր բակարում, այնքան ավելի շատ են գալիս։ Այո, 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 այո։ Ուրեմն, եթե նա համարում է ժողովուրդը գիժը, թող լավ հասկանա, ամենամեծ գիժը ես եմ։ Իդեպ, շեղվելով ժամանակագրությունից ասենք, որ մի հոգեբան համաժողովրդական այս շարժումը համարելու էր նյարդա լեզվաբանական պլանավորման արդյունք, իսկ հայրենիք, ընտանիք, ազատություն բառերը հոգեխանգարման հարուցիչներ։ Ընտանիք, հայրենիք, հաղթելենք եւ այլն նման բառեր, որոնք այդ իրավիճակի մեջ լուրջ ազդեցություն են ունենում։ Հոգեբանի այս հայտնագործությունը դեմքի լուրջ արտահայտությամբ վերաշարադրելու էր հանրապետության գլխավոր դատախազ Աղբան Հովսեփյանը։ Ձեզ մենք կսովորենք, ուր որ պետք է սփխրել, ինչպես հակն է խարխլել գայության հիմքերը, և նաև գործնական ուղղություն կկատարենք, թե ինչպես կազմական դել բոլոր բուրգերը, պետք չէ հեք զարմանալ, դուք նաև կիմանաք, թե ինչպես պարելով յուրացնել իշխանությունը, հարկելով կիրառել մեզ արդեն քրսանոց, ահա որ բարերի մոգությունը։ Հայրենիք, ընտանիք, հաղթանակ, անկախություն, դասադուլ, միացում, Հայաստան, ազատություն, հայրենիք, ընտանիք, հաղթանակ, անկախություն, դասադուլ, միացում, Հայաստան, ազատություն ամենեցու։ Ռոբերտ Քոչարյանի կանխատեսումները, թե մարդիկ կամաց-կամաց հոգնելու են և շարժումը մարելու է, չէին իրականանում։ Պետական ապարատը փրկելու, օլիգարխների ու քրեական տարերի վրա իր վերահսկողությունը չկորցնելու համար նա մոբիլիզացնում էր ուժային կառույցները, չխորշելով անգամ հակասահմանադրական քայլերից։ Իսկ մինչ պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանը հայտարարում էր, թե բանակը չի զբաղվում քաղաքականությամբ, նույն նախարարությունում պատրաստվում էր գաղտնի մի հրաման,
որը կանխորոշելու էր դեպքերի զարգացման հետագա ընթացքը։ Այս պահին Ռոբերտ Քոչարյանը պարզաբանում է պահանջում իր ուժային կառույցների ղեկավարներից։ Երեկ երեկոյան այդ կառույցների ղեկավարները Ռոբերտ Քոչարյանի խոստացել են, որ այսօր ազատության հրապարակը չի լցվելու։ Իմանա ասում է, պարզաբանում է պահանջում, թե ինչու է լիքը ազատության հրապարակը։ Մինչ գործող նախագահը մոբիլիզացնում էր ուժայիններին, Սերժ Սարգսյանը փորձում էր ի ցույց դնել իր ընտրազանգվածի հավատարմությունը։ Մի բան, ինչի կարիքն ընտրյալ նախագահը կարծես թե չպետք է ունենար։ Հավատարմության այս ցույցը սակայն դատապարտված էր ձախողման։ Հարկադրաբար հավաքված բազմությունը քիչ անց պետք է լքեր Հանրապետության հրապարակն ու միանար Ազատության հրապարակում ընտրությունների արդյունքի դեմ բողոքող ժողովրդին։ Տեսեք, ովքեր են գալիս հրապարակին։ Մյուս կողմն էլ հայտարարում է, որ ինքն է ընտրվել։ Այդ օրը, փետրվարի 26-ին, ընդդիմադիր տեխնացու Արթուր Բաղդասարյանը դեռ կասկածում էր նախագահական ընտրությունների անկեղծությանը։ Ընդունում է ընտրությունների արդյունքը հարցին ի պատասխան, Բաղդասարյանը խոստանում էր 1-2 օրից գնահատական տալ ու հավելում. Ես ինքս այսօր գիտեմ, որ ես կարող եմ կամ կատարել շատ մեծ դեր։ Երկու օր անց ընդդիմադիր տեխնացու Արթուր Բաղդասարյանը սեղմում է Սերժ Սարգսյանի ձեռքն ու ընդունում ազգային անվտանգության խորհրդի քարտուղար դառնալու և իշխող կոալիցիայի մաս կազմելու նրա առաջարկը։ Այսօր Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը ազգային անվտանգության խորհրդի քարտուղար են նշանակում մի մարդու, ում ընդամենը 7-8 ամիս առաջ մեղադրում էին պետական դավաճանության մեջ։ Հաճախորդի հետ իրականացված այս գործարքը բացում է իշխանությունների ձեռքերը և հնարավորություն է տալիս ոստիկանական գործողություններ կիրառելով մաքրել այդ հրապարակը և այդ նաև ժողովրդին հնարավորություն տալ ավելի հանգիստ կյանքով ապրելով։ Իրավապահ մարմինները ունեն բավարար ուժ, բավարար հնարավորություն սահմանադրական կարգը պահպանելու համար, այստեղ որևէ կասկած, որևէ մեկը չպետք է ունենա, բայց դրանից հետո հարթակում կանգնած շատ շատերը երկար տարիներ անց են կացնելու բանտերում։ Մենք գնալու ենք շատ զուսպ, հանդարտ, վստահ, առանց կասկածելու մեր վերջնական հաղթանակի մեջ։ Ոչ մի բիրտ ուժ չի կարողանալու մեզ խանգարել այս երկրում հաստատել վերջնական օրենքի իշխանություն։